Երբ հիմա մեկնենք մեր նախանշած ուղիով, որքան որ պահանջված է այնտեղ լինելու, ինչպիսի ընթացք որ կունենա, խնդրում եմ ձեզ հետևել մեր ցուցումներին։ Միգուցե տեխնիկական եւ այլ պատճառներ լինեն, այդուհանդերձ շատ կարգապակերպով հետևել մեր ցուցումներին։ Ու այդ պատճառով եմ հիմա նախապես շեշտում վաղ առավոտի մասին, բայց ոչ այն մտքով, որ այսօր ձեզ տուն եմ ճանապարհում։ Պարզապես մի քայլ առաջ նշում եմ վաղ առավոտյան իրագործելիքի մասին։ Ես ավելի ուշ կխոսեմ այս մասին, բայց ձեզ եւ մեզ բոլոր դիտողներին, տներից եւ ոչ, Հայաստանի ամբողջ տարածքով մեկ, աննազանդության բողոքի ընդվզման խաղաղ գործողություններով ստիպել, հարգելու եւ ընդունելու ժողովրդի իշխանությունը եւ պահանջը։ Վաղն առավոտ ժամը 8-ին փոքրով եւ մեծով ինձնից սկսած լինելու ենք հրապարակներում եւ մեր այսպիսի բազմության արկայությամբ իրականացնելու եւ իրագործելու ենք այն ծրագիրը, որ աշխատանքի ծառայությամբ ովքեր մինչև այսօր սահմանափակել են եւ կեղեքել են մեր թե հոգեվոր եւ թե ֆիզիկական ու մտավոր կյանքը։ Հետևաբար նորից եմ կրկնում, եւ սա ասում եմ շատ պարզ, բաց, որպեսի ավելորդ քննարկումների տեղի չտրվի, այսօր մեր գործողությունները իրենց բովանդակությամբ միտված են լինելու նաև վաղն առավոտյան ժամը 8-ին հրապարակներում, նախանշված վայրերում մեր պատասխանատու գործողություններով ստիպել հաշվի նստել ձեզ հետ։ Եվ հիմա ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր փաստաբաններին, մեր ողջ փաստաբանական համայնքին, իրենց գիշեր ցերեկ ծառայության համար։ Շատ շնորհակալություն ձեզ, սիրելի իրավապաշտպան փաստաբաններ։ Թեժ գծի մասին էլ գիտեն բոլոր ծառայողները, ովքեր որևէ խնդիր կունենան, խնդրում եմ դիմել հայտարարված թեժ գծին։ Հիմա ընթանում ենք միասին դեպի մեր առաջին հանգրվանը։ Աստված օրհնի մեր երթը։ Ձեր ագույնը պետք է հաղթի սևին ու սպիտակին։